Բարև ձեզ, Շանթի եթեր շարունակում է Հորիզոնը։ Կառավարությունը 1 միլիարդ 940 միլիոն դրամ կհատկացնի ինժեներական քաղաք ծրագրին, որոշում ընդունվել է գործադիր այսօրվա նիստում։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարի խոսքերով գումարը հանրաժեշտ է շինարարական աշխատանքներ ավարտելու համար, նաև այդ գումարով ձեռք կբերվեն լաբորատոր սարքավորումներ։ Մխիթար Հայրապետյանը մանրամասները ներկայացրել ինժեներական քաղաք ծրագրից։ Ինժեներական քաղաքում նախատեսվում է ստեղծել ժամանակակից նոր ենթակառուցվածքներ, այդ թվում նախագծման համար նախատեսված 5 թեմատիկ լաբորատորիաներ, ինչպես նաև հետազոտական կենտրոն, որը ծառայելու է կիբերանվտանգության խնդիրների լուծման և կիսահաղորդիչների, օդատիեզերական, խելացի սարքերի և այլ արտադրությունների համար։ Գործելու են նաև ուսումնական և կրթական կենտրոններ, գիտության, տեխնոլոգիաների և տիեզերքի թանգարաններ, գրադարաններ։ Ինժեներական քաղաքում այս պահին, ինժեներական քաղաք 1-ում, որի կառուցումը մեկնարկել էր 2017 թվականին, այստեղ ևս պետությունը իր մասնակցությունն ունեցել է շուրջ 1.6 միլիոն ամերիկյան դոլարով։ Ինժեներական քաղաք 1-ում այդ միջոցներով կառուցվել էր լաբորատորիաներ, համապատասխան հաստոցներով էին դրանք հագեցվել։ Այս պահի դրությամբ կարող եմ նշել, որ ինժեներական քաղաք 1-ում, եթե 2019 թվականին ունեինք 80 աշխատատեղ, այս պահին 350-ն են այդ աշխատատեղերը, 300 ինժիներներ, որոնցից 300 ինժիներներ են, այս պահին այնտեղ ներկայացված են 22 ինժիներական, բացառապես ինժիներական 22 ընկերություններ։ Այստեղ մաս բացի այն գումարից, միջոցներից, որ կառավարությունը հատկացրել ինժեներական քաղաքի առաջին հատվածի կառուցման համար, մասնավոր ընկերությունների ներդրումը կազմել է 15 միլիոն ամերիկյան դոլար այս 22 ընկերությունների կողմից։ Ինժեներական քաղաք 2-ում նախատեսվում է ունենալ, այստեղ համեմատաբար ավելի բարդ է կառուցվածքը, նախատեսվում է ունենալ 21 ընկերություն, մասնավոր ընկերություններ իրենց առանձին շենքերով, և ևս 20-25 ավելի փոքր, համապատասխան ավելի փոքր ընկերություններ ներգրավված են լինելու, տեղակայվելու են բիզնես ակսելերատորի շենքում, որի հիմնական, այսինքն միջոցները հատկացնում ենք մենք պետական միջոցներով։ Պարոն Հայրապետյան, հիմա ես ճիշտ հասկացա, որ այս բյուջեով ես հատկացումն անում ենք, մյուս տարվա վերջի ևս 1 միլիարդ հատկացում ենք անում, և ինժեներական քաղաքի մասով պետական բյուջեն իրանելի քան ողջությամբ ավարտում է։ Միանշանակ։ Այսինքն դուք նշում եք 1-2 ինժեներական քաղաք, 1 ինժեներական քաղաք 2, այսինքն հետագա տարիներին էլ այնտեղ ծախսչուն ենք անելու։ Ոչ, տեսեք, պարոն վարչապետ, այստեղ երկկողմանի պատասխանատվության մասին պետք է խոսենք, մասնավորապես այս պետական հատկացված միջոցներով կառուցվել են, կատարվել են բարեկարգման աշխատանքներ, ավտոկայանատեղի կառուցվում է բիզնես ակսելերատորի շենքը, որը հիմնական այն շինությունն է, որտեղ տեղակայված են լինելու լաբորատոր սարքավորումները և այն բոլոր, ուրեմն, կահավորումը, որինց օգտվելու են բոլոր, թե մեկ առաջին քաղաքի, թե երկրորդի բոլոր ընկերությունները, և սրանով ըստ էության մենք մեր հատվածը ավարտում ենք, սակայն կա երկրորդ մասը, դրանք մասնավոր ընկերություններն են, մասնավորապես 21 ընկերություններից արդեն իսկ 15 ընկերություններ, ռեզիդենտ ընկերությունները հայտնի են, դրանցից արդեն իսկ 11 ընկերությունները մեկնարկել են շինարարական աշխատանքները, մեկը արդեն իսկ ավարտել է, պատրաստ է, արդեն իսկ ավարտել է։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ այդ տարածքում մենք ինչքան լոտ ունենք շինարարության, արդեն տեղաբաշխված է, գիտենք թե ովքեր են այդտեղ, թե դատարկ լոտ։ Եվս 6 լոտ բաց է, այդ լոտը բաց է բտանախարարության համապատասխան։ Այսինքն ընկերությունները դեռ կարող են, եւս 6 ընկերություն դեռևս կարող են հայտեր ներկայացնել, պիտի իհարկե համապատասխանեն այն բոլոր չափորոշիչներին, որոնք սահմանված են, սակայն պետք է նշեմ, որ ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի մեր գործընկերների հետ ունեցած վերջին մեր քննարկումները բերել են նրան, որ հավերժ այդ լոտերը բաց մնալ չեն կարող, եւ եթե մինչեւ որոշ ժամանակահատվածի ընթացքում չօգտվեն այդ պատուհանից, ըստ էության մենք որոշակիորեն կառաջարկենք այդ տարածքները կանաչապատել, և ըստ էության այդ հավերժ շահոնակվող շինարարությամբ վերջը սահման։ Այս ամեն դեպքում բայց ռեզերվ ունենալու վատ չի, որովհետև ծրագիրը երբ որ
հաջողություն ունենա, կարան մարդիկ էս պահին կամ նկատի ունեմ միշտ էլ ռեզերվ ամեն տեղ պետք է ունենալ, հետո ունեն չլինի հիմա բան ենք, ընդեղ տանենք ենք հան ծարտանք ենք, հետո մեկ ուզենա գատեղ ներդրում անի, բանի բնությունը ոչնչացնելու բաների մեղադրանքների թիրախ ստեղծենք։ Ծառեր չենք ընկելու, որոշակի կանաչապատ զոնա կլինի, որ այդ տրամաբանության մեջ դնենք կանաչ, թող քայլելու տեղ լինի եւ ոչ թե տենց անտակ։ Այդպես էլ նախատեսված է։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել Ադրբեջանի կողմից հարձակման հետևանքով Լեռնային Ղարաբաղի բնակչության, տեղահանության եւ միջազգային հանրության կողմից ձեռնարկվելիք անհրաժեշտ քայլերի մասին։ Մեկ տարի առաջ, սեպտեմբերի 19-ին, Ադրբեջանի կողմից ռազմական հարձակման հետևանքով Լեռնային Ղարաբաղի ամբողջ բնիկ բնակչություն, ավելի քան 115,000 հայ, մի քանի օրվա ընթացքում ստիպված եղավ լքել սեփական բնակավայրերը։ Այս տեղահանությունը, որը էթնիկ զտման քաղաքականության վերջին փուլն էր, տեղի ունեցավ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանի ընթացքում, երբ ողջ միջազգային հանրությունը հերթական անգամ քննարկում էր հակամարտությունների խաղաղ կարգավորման, կայունության հաստատման ու զարգացման հրամայականը, դատապարտելով ուժի կիրառման միջազգային նորմերի, մարդու իրավունքների խախտումների դրսևորումներն աշխարհի տարբեր անկյուններում։ Անցնող մեկ տարվա ընթացքում Հայաստանի կառավարությունը, այդ թվում նաև միջազգային գործընկերների աջակցությամբ, ձեռնարկեց բոլոր անհրաժեշտ քայլերը հասցեագրելու Լեռնային Ղարաբաղի տեղահանված հայերի առաջնային և միջնաժամկետ կարիքները, ինչպես նաև մշակելու երկարաժամկետ հեռանկարում անհրաժեշտ ծրագրեր։ Հաջորդ շաբաթ Նյու Յորքում կրկին մեկնարկելու են ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բարձրաստիճան քննարկումները։ Վերջին մեկ տարվա իրադարձություններն ի ցույց են դնում միջազգային կայունության ապահովման ուղղությամբ անհետ ձգելի ջանքերի, խաղաղության հաստատման հնարավորություն տվող գաղափարների, քայլերի կյանքի կոչման կարևորությունը։ Հարավային Կովկասում կայունության ապահովման հարցում Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը հստակ է. խաղաղության և հարաբերությունների շուտափույթ հաստատում, հիմնված ինքնիշխանության և տարածքային ամբողջականության հարգման, տարածաշրջանում կայուն զարգացման, արդյունավետ փոխկապակցվածության, բարեկեցության ապահովման տեսլականի վրա։ Վերջինիս կյանքի կոչման այս պահին առկա հնարավորությունը բաց չթողնելու և սերունդների համար առավել կայուն ու արժանապատիվ կյանքի համար նպաստավոր միջավայր ձևավորելու նպատակով այս հարցում շահագրգիռ մյուս դերակատարներից ակնկալում ենք անհրաժեշտ քաղաքական կամքի և խաղաղության օրակարգին հանձնառության հստակ դրսևորում։ Դիվանագիտական նոր լարվածությունը առաջացել Ադրբեջանի և Նիդերլանդների միջև, պատճառը պաշտոնական Ամստերդամի հստակ դիրքորոշումն Արցախին դեմ Բաքվի իրականացրած ագրեսիայի հարցում։ Ադրբեջանի արտգործնախարարությունը հոլանդացներին հայամետության մեջ մեղադրող հերթական հայտարարությամբ է հանդես եկել։ Թեման շուրջ զրուցել ենք Արտյոմ Երկանյանի հետ։ Այո, անցած շաբաթ Նիդերլանդների կառավարությունը հրապարակել է իր 138 էջի վրա շարադրված գործունեության ծրագիրը, եւ այդ ծրագրում միջազգային անվտանգություն բաժնում անուղղակիորեն անդրադարձել է նաեւ Արցախի դեմ ադրբեջանական ագրեսիայի թեմային, որակելով Ադրբեջանի գործողությունները անցած տարվա, որպես մեջբերում եմ, Լեռնային Ղարաբաղի գրավում։ Նույն այդ փաստաթղթում նաև խոսվում է այն մասին, որ Նիդերլանդները աջակցելու են եվրոպական այն երկրներին, որոնք վտանգված են, և հիշատակել է այդ վտանգված պետությունների շարքում նաև Հայաստանը։ Միաժամանակ նաև ընդգծել է, որ Հայաստանը պետք է մաքսիմալ հնարավորություն ունենա օգտվելու եվրոպական աջակցության ծրագրերից, մասնավորապես այն հիմնադրամներից, որոնք ֆինանսավորում են օգնության կարիք ունեցող պետությունների։ Այդ ամենը իհարկե դուր չէ եկել Ադրբեջանի դիվանագետներին, եւ արտգործնախարարությունը հատուկ հայտարարություն է տարածել, մեղադրելով Նիդերլանդների կառավարությանը կողմնակալության մեջ, հայտարարելով, որ անընդունելի է, երբ այլ երկրները օկուպացված տարածքների ազատագրումը անվանում են օկուպացիա եւ գրավում, եւ ընդհանրապես պահանջում են այլևս երբեք չհիշատակել Լեռնային Ղարաբաղ բարակապակցությունը, քանի որ, ինչպես ադրբեջանցի դիվանագետներն են պնդում, այդպիսի տեղանուն արդեն չկա, եւ կարելի է խոսել միայն Ադրբեջանի Հանրապետության Ղարաբաղյան տնտեսական տարածաշրջանի մասին։
Իդեպ նշեմ, որ նման մեղադրանքներ մեկ օր առաջ էլ Ադրբեջանի արտգործնախարարությունը ուղել է Միացյալ Նահանգների արտգործնախարարությանը, մեղադրելով դրանում, թե Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության փոխտնօրեն Իզաբել Կոուլմանը նույնպես միջամտել է Ադրբեջանի ներքին գործերին, անվանելով Ադրբեջանի գործողությունները Արցախի դեմ գրավում եւ հարցակում, եւ նաեւ դժգոհել են, որ ամերիկացի պաշտոնյան անվանել է էթնիկ զտում այն, ինչ մեկ տարի առաջ տեղի էր ունեցել Ադրբեջանի կողմից Արցախի դեմ։ Արդյոք Նիդերլանդների մոտեցումները Արցախի հարցում, Արցախում տեղի ունեցած հարցում վերջին շրջանում փոփոխվել են։ Մեկ տարում էլ ավելի հստակ է դարձել Նիդերլանդների մոտեցումը։ Ադրբեջանական մամուլը գրում է, թե վերջին 4 տարվա ընթացքում Նիդերլանդների խորհրդարանը իբր 26 հակաադրբեջանական որոշում է կայացվել, հավանաբար հաշվում են, ես այդքան չհաշվեցի, չգիտա, միգուցե ադրբեջանցի գործընկերները ավելի լավ գիտեն։ Բաքվի մամուլը գրում է, թե իբր Նիդերլանդների կառավարությունը պարզաբանում է, որ սա խորհրդարանի կարծիքն է, այլ ոչ թե գործադիր իշխանության։ Իսկապես Նիդերլանդների խորհրդարանը չափազանց հետևողական է Արցախում կատարվող իրադարձությունների հարցում, մասնավորապես անցած տարվա հոկտեմբերի 19-ին երկու շատ կարևոր որոշում էր կայացրել, մեկով միջնորդել էր ռազմական օգնություն ցուցաբերել Հայաստանին, քանի որ այն Ադրբեջանի կողմից ագրեսիայի զոհ կարող է դառնալ, մյուս որոշումն էլ կապված էր այն բանի հետ, թե արդյոք կարելի է որակել էթնիկ զտում այն, ինչ տեղի ունեցավ Արցախում։ Բայց պետք է նշեմ, որ Նիդերլանդների կառավարության տեսակետը այս հարցում իրականում բոլորովին էլ չի հակասում օրենսդիր մարմնի տեսակետին։ Մասնավորապես անցած տարվա սեպտեմբերի 21-ին Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեն առաջարկել էր քննարկել, թե արդյոք ժամանակը չէ Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառել, ընդ որում պատժամիջոցներ ողջ Եվրոպական միության անունից։ Նա ասել է, որ ինչ վերաբերում է Նիդերլանդներին, ապա այդ հարցը արդեն կառավարության սեղանին է։ Արտգործնախարարը Բրյուեն Հանկե Սլոտը նույնպես սպառնացել է Ադրբեջանին պատժամիջոցներով։ Իդեպ դա է դարձել պատճառը, որ Ադրբեջանը չեղարկել է արտգործնախարարի այցը Բաքու։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ Նիդերլանդների դիրքորոշումը Արցախի հարցի վերաբերյալ ամենահայտավողականներից մեկն է Եվրամիությունում, ընդ որում եթե Կիպրոսի եւ Հունաստանի հարցում ադրբեջանցիները կարող են ասել, որ իրենց մոտեցման պատճառը այն է, որ նման մոտեցում ունեն Թուրքիայի վերաբերյալ, հա, ընդհանրությունը դա է, իսկ Ֆրանսիայի հարցում այն է, որ Ֆրանսիայում գրեթե 500,000 հայ համայնք կա, ապա Նիդերլանդների դեպքում չեն կարող ասել ոչ մեկը, ոչ մյուսը։ Այսինքն պաշտոնական Ամստերդամի մոտեցումը պայմանավորված է միայն օբյեկտիվ եւ ադեկվատ հայացքով, ինչը ել ավելի արժեքավոր եւ ծանրակշիռ է դարձնում իրենց մոտեցումը։ Արդյոք փաստել են արճակատում Ամստերդամի եւ Բաքվի միջև հավելի մեծացել, ինչ հետևանքներ սա կարող է ունենալ։ Դե Ադրբեջանը շարունակելու է փորձեր ձեռնարկել անջատողական շարժումներ հրահրել Նիդերլանդներին պատկանող հերրավոր նահանգներում, մասնավորապես մենք արդեն անդրադարձել ենք այդ թեմային մի քանի օր առաջ, Բաքվում միջազգային կոնֆերանս էր անցկացվել Նիդերլանդների պատկանող Բոնայրե կղզում ստեղծված իրավիճակի թեմայով, փորձում են այնտեղ հրահրել անջատողականներ, շարժումներ, ֆինանսավորել այն մարդկանց, ովքեր կբարձրացնեն այդ կղզում հանդրակվե անցկացնելու հարցը։ Նույն մեթոդները կիրառում էին նաև Ֆրանսիայի դեմ իրենց կեղտոտ քարոշչական պայքարում, բայց պետք է նշեմ, որ իրականում Ադրբեջանը Նիդերլանդների շատ ավելի մեծ կախվածություն ունի, քան հակառակը։ Բաց աղբյուրների ստացված տեղեկությունների համաձայն, այժմ Ադրբեջանում աշխատում են ավելի քան 100 նիդերլանդական խոշոր ընկերություններ IT ոլորտում, ֆինանսների ոլորտում, գյուղատնտեսության եւ այլն։ Նիդերլանդները գրեթե 1 միլիարդ դոլարի ներդրում են կատարել ադրբեջանական տնտեսության մեջ, եւ այս ամենը հաշվի առնելով կարող են պատկերացնել, թե ինչպիսին կլինի, ինչ ծանր հետևանք կարող է ունենալ ադրբեջանական տնտեսության վրա, եթե Նիդերլանդերում եւս արդեն տնտեսական գործիքներ կիրառեն Ադրբեջանի դեմ։ Շնորհակալություն արդյոք։